Նոյեմբերի 5-ին Կապանի Լեռնագործ մարզադաշտում ֆուտբոլի Հայաստանի առաջին խմբի 14-րդ տուրի շրջանակում հանդիպեցին Սյունիքն ու Սարդարապատը։ Այս պահին հաշիվը 2-1 է և երկրպագում եմ Սյունիքին։ Արմավիրից եմ, եկել եմ Սարդարապատին երկրպագելու։ Տխրեցնում է, բայց էլ ժամանակ կա, կարող է հավասարվի, երկրպագում եմ Սյունիքին։ Խաղն ավարտվեց հոգուտ հյուրերի 1-3 հաշվով։ Սարդարապատից դուբլի հեղինակ դարձավ Համլետ Մինասյանը, աչքի ընկավ նաև Լևոն Վարդանյանը։ Սյունիքից գոլի հեղինակ դարձավ Արմեն Հովհաննիսյանը։ Մեր թիմից Պերճ Պողիկյանը կարմիր քարտ ստացավ։ Խաղերին ես ցավոք սրտի զբաղվածության պատճառով ոչ միշտ եմ ներկա լինում, բայց իհարկե կարևոր է շատ մեր առաջին թիմի արդյունքները, որովհետև մեր երեխաներն էլ են նայում։ Առաջին թիմը դա այն վերջնական ոնց որ մեր թիմն է, որը բոլորը ուզում են որ արդյունքներ գրանցի, որովհետև նույն երեխաներն էլ աճելով կխաղան այդ թիմում, իսկ մեր համար էլ դա իհարկե այդ նաև արդյունքն է, որը մենք տեսնում ենք հաշվի ձևով։ Ցավոք սրտի այսօր պարտվել ենք, հուսով ենք այդ մեր արդյունքները ավելի դրական կլինեն հետագա խաղերում։ Նոյեմբերի 10-ին Սյունիքին կհյուրընկալի Արարատը։ Լուսնի։